Առջևում ընտրություններ են։ Հիմա մենք ինչ գործ ունենք այս ընտրություններին։ Մենք գալիս ենք ընդդիմությունը փոխելու։ Ժողովուրդը տեր է կանգնել իշխանությանը, ընդդիմությունը թողել է շամփայ։ Չթողելով, որ մեր երկիրը ինքն իր շահերը պաշտպանի։ Այսօր իշխանությունը հաշվետու է ժողովրդին, ընդդիմությունը համարում է, որ ինքը հաշվետու է միայն Պուտինին։ Մենք գալիս ենք փոխենք ընդդիմությունը։ Խաղաղություն պիտի լինի, թե չէ։ Այո, պիտի լինի։ Այո։ Հարևանների հետ կապակցվածություն պետքա ձևավորվի, թե չէ։ Այո, պիտի ձևավորվի։ Ամերիկացիների հետ առաջիկա 100 տարվա համար այդ պայմանավորվածությունները, որ ձեռք է բերված, պիտի խորացվի, թե չէ։ Այո, պիտի խորացվի։ Հայաստանը պետքա դառնա Եվրամիության լիիրավ անդամ, Եվրոպան պիտի գա հասնի Լճաշեն, որովհետև առանց Հայաստանի Եվրոպան թերի է։ Մենք Եվրոպա ենք արդեն եղել 4-րդ դարից սկսած, դեռ մի բան էլ ավելի շուտ։ Հիմա պետք է այս ամեն ինչին իրավաբանական ձև տալ և ճամփից աղբը մաքրել։ Ու մեկ էլ ժողովրդավարությունը։ Այո, մենք ազատ մարդիկ ենք, ոչ մեկ մեր փոխարեն չպտի որոշի ով է մեր իշխանությունը, ով է մեր ընդդիմությունը։ Միայն մենք, միայն ժողովուրդը։